Բարև ձեզ, սիրելիներս։ Դուք հայկական ընտանիք ալիքի եթերում եք։ Այսօր մենք պատրաստելու ենք շատ համեղ ելակի մուրաբա, որը պատրաստելու ենք շատ հետաքրքիր ձևով, այսինքն չենք եփելու հատիկները, որպիսի ինչքան հնարավոր է օգտակար հատկությունները մնան մեջը եւ ելակը այսպիսի սիրուն տեսքով լինի մուրաբայի մեջ։ Հիմա ինչ է հարկավոր։ Ընտրում ենք ելակը, հավասար չափաբաժիններ է հարկավոր, ինչքան ելակը, այդքան շաքարավազը։ 1 կիլոգրամ, եթե 1 կիլոգրամ միրգ է, 1 կիլոգրամ շաքարավազ, օգտագործելու ենք 200 միլիլիտր ջուր։ Օգտագործելու ենք կիտրոն, եթե ուն չունեք կիտրոն, կարող եք կիտրոնի աղ 1-2 գրամ։ Հիմա սկզբի համար շաքարավազը լցնում ենք ամանի մեջ, որտեղ որ պատրաստելու ենք։ Ավելացնում եմ ջուրը, միացնում եմ արդեն գազ օջախը և սկսում եմ խառնել։ Խառնելու ենք և եփելու ենք սիրոպը։ Հենց սկսի եռալ, հաշվում ենք 15 րոպե, ընթացքում ցույց կտամ, և 15 րոպե եռացնում ենք սիրոպը։ Մինչև պատրաստվում է սիրոպը, հիմա լվանանք ելակը, առանձնացնենք պոչիկները, եթե մեծ է հատիկները կարող եք երկու մաս անել, եթե չէ այսպես թողնել։ Հիմա պատրաստեմ և միանամ, մինչև որ մեր սիրոպը պատրաստվում է, և դնելու ենք կիտրոնը։ Ահա տեսեք սիրելիներ, սկսեց եռալ, արդեն շաքարավազը հալվելա։ Հիմա այս րոպեից սկսում ենք հաշվել 15 րոպե, անպայման պետք է 15 րոպե եփել այս օշարակը սիրոպը մեր։ Ահա տեսեք սիրելիներս, արդեն 15 րոպե եռում եմ սիրոպը, ոնց է պնդացել։ Հիմա վերցնում ենք այսպիսի աման, որպիսի քամիչով լինի։ Հատիկները տեղավորում ենք այսպես, տեսեք, որ մի հատիկը մեծ էր, ես կտրել եմ երկու մասի եմ արել, որ մեկը փոքր էր, թողել եմ այդպես։ Հիմա այսպես հավասարացնում ենք և մեր տաք սիրոպը զգուշությամբ լցնում ենք հատիկների վրա։ Տեսեք, հատիկները սկսում են եփել սիրոպի մեջ, դա իրենց համար բավական է։ Այս վիճակում հատիկները թողելու ենք մոտավորապես 15-ից 20 րոպե։ Տեսեք, հատիկները եփվում են տաք սիրոպի մեջ։ Վերջ, հիմա սպասենք մինչև ոչ սառը։ Ահա սիրելիներս, իմ մոտ արդեն սառել էր, սիրոպը լցրել եմ հետ, հատիկները թողել եմ այսպես նորից, հիմա այս անգամ մեր սիրոպը եռացնելու ենք 10 րոպե։ Տեսեք ինքը ելակի հյութը տվել է ու ջրիկացել է, եռացնելու ենք 10 րոպե, եռացնում ենք 10 րոպե, նորից լցնում ենք հատապտուղների վրա։ Տեսեք, արդեն իմ սիրոպը եռաց, ոյ-ոյ-ոյ, գոլորշին տվել, եռած արդեն 10 րոպե, նորից անջատում եմ և լցնում եմ ելակների վրա։ Նորից թողնում եմ 15-ից 20 րոպե, որպեսի սառը։ Ահա սիրելիներս, սառել արդեն, երրորդ անգամ եմ եռացնում ու վերջնականն է, այլ չեմ լցնելու հատիկների վրա, մի անգամից եռացնելու եմ ու լցնեմ բանկաների մեջ։ Եռացնելու ենք այնքան, մոտավորապես 5 րոպե ենք եռացնելու, քանի որ արդեն լավ պնդացել է, 5 րոպեն բավական կլինի, բայց դա վերջում կտեսնեք, եթե ջրի կես տացվում, մի քիչ էլ կարող եք եռացնել։ Հիմա եռացնենք, տեսնենք 5 րոպեն բավարար է, թե չէ, ինձ թվում է բավական կլինի։ Ներս վերջնական եռացրեցի սիրոպը, հատիկներն արդեն տեղավորել եմ բանկաների մեջ, այս մեկի մեջ կիտրոններն եմ լցրել, քանի որ շատ համեղ ասկացվում է։ Հիմա
Այսպես լցնում եմ սոկը վրա։ Ինչ փակեմ։ Հա սիրելիներս, ես տեղավորեցի արդեն, օշարակն էլ լցրեցի հատիկների վրա։ Հիմա կփակեմ կրիշկաներով, կափարիչներով ու կուղարկեմ սառելու։ Սառելուց հետո արդեն կտեղավորեմ պահարանում։ Այսօր այսքանը սիրելիներս, չենք մոռանում բաժանորդագրվել, դնել լայքեր, գրել կոմենտարիաներ։ Անպայման փորձեք, շատ հետաքրքիր, շատ էլ տարբերակ և շատ համեղ ստացվում։ Հաջողություն, մի շնոր հանդիպում։